Հաճախորդուհին եկել է այն բողոքով, որ ունի ալերգիա գելլակից։ Այո, շատ հաճախ հանդիպող խնդիր է այսօր։ Եվ մենք դրա լուծումը գտել ենք եւ օգտագործում ենք նման հաճախորդների հետ աշխատելուց Deep Powder տեխնիկան։ Մինչ ծածկույթը մենք իհարկե մշակում ենք նրբամաշկը։ Նրբամաշկը դուք տեսնում եք, որ գրգռված է, բորբոքված է եւ իր հետ պետք է աշխատենք հնարավորինս նուրբ եւ առանց խորը մշակման։ Իհարկե մենք օգտագործում ենք միայն 100% ախտահանած գործիքներ, օգտագործելով 3 էտապ ախտահանման մեջ։ Եվ ամենավերջին էտապը սուխաշարի մեջ 180 աստիճանի տակ 1 ժամ ախտահանում ենք մեր գործիքները եւ բացում ենք կրաֆտ պակետը միայն հաճախորդի ներկայությամբ, ինչը շատ կարեւոր է։ Պրոցեդուրան սկսելուց առաջ մենք ախտահանում ենք մեր ձեռքերը որպես մասնագետներ, անկախ նրանից ձեռնոցներով ենք աշխատում թե ոչ, եւ ախտահանում ենք հաճախորդի ձեռքերը։ Մի փոքր հատված ցույց տամ մատնահարդարումից, որտեղ ես աշխատում եմ կարմիր գծանշանով, մարկովկա ֆրեզա 4-րդ դիամետրի, աշխատում եմ ռևերսի վրա մեկ ուղղությամբ, երկրորդ ուղղությունը ֆորվարդը էլ չեմ միացնում։ Տեսեք, մանրակրկիտ ես բացում եմ, մշակում եմ այնպես, որ չվնասեմ եղունգը, քանի որ մենք աշխատում ենք մաշկի վրայով եւ առանց մաշկը վնասելու, չեմ սեղմում, շատ թույլ շարժումներով անցնում եմ եւ մշակում եմ։ Իսկ ավելի կոշտ, կոպիտ մաշկի դեպքում մենք օգտագործում ենք կապույտ գծանշանով ֆրեզա, բայց հիմա ես հակված եմ ավելի շատ սիլիկոնակարբիդային ֆրեզաներին, միայն դրանցով մշակում, որպեսզի չվնասենք եղունգները, չվնասենք մաշկը, քանի որ ես նկատում եմ իդեալական ինստագրամյան եղունգներ նկար ստանալու համար մասնագետները չափից շատ են տրորում եւ վնասում թե եղունգները, թե հաճախորդի մաշկը։ Ուզում եմ հատուկ ուշադրություն գրավեմ, որ փութ մատիկի վրա խորը մատնահարդարում կատարելը արգելվում է։ Սիրելի մասնագետներ, մի աշխատեք ֆրեզայով, եղունգի վրայով, չի կարելի այդպես անել։ Աշխատեք շատ թեթև, մակերեսային, միայն պտիրիգը մշակելով եւ արագ անցեք հաջորդ մատիկին։ Բութ մատիկները խորը ճիշտ կա անել, արգելվում է։ Հաջորդ էտապը եղունգների մակերեսի վրա խազեր առաջացնելն է։ 180-240 գրիդ խարտոցով մեկ ուղղությամբ մենք առաջացնում ենք խազեր մակերեսի վրա եղունգի։